Դրամ առ դրամ։ Մարդիկ, երևույթներն ու դեպքերը լրագրողական ինքնօրինակ տեսանկյունից բարի երեկո, դուք դիտում եք հատուկ ռեպորտաժը։ Ըստ Արժույթի միջազգային հիմնադրամի Հայաստանը նախկին խորհրդային ճամբարի երկրներից նախավերջին տեղում է համախառն ներքին արդյունքում հարկերի զբաղեցված մասով։ Այսինքն հնայում հարկերի չափը պետք է ավելի շատ լինի, մինչդեռ մենք նախավերջինն ենք ու առաջ ենք միայն Տաջիկստանից։ Հենց այդ պատճառով Պետեկամուտների կոմիտեն այս գարնանը սկսեց բարեփոխումների նոր ալիք, որի նպատակն է խթանել հարկերի վճարումը, առանց հարկատուներին անհանգստացնելու կամ խոչընդոտելու։ Ավելին ստեղծել պայմաններ, երբ հարկ վճարելը ավելի ձեռնտու կլինի, քան ստվերում մնալն ու գաղտնի գործունեություն ծավալելը։ Փոփոխություններից առաջինը ֆինանսների նախարարության կազմում գանգատարկման հանձնաժողովի ստեղծումն է։ Այդ հանձնաժողովի կազմում ընդգրկված են հարկային մարմինների հետ կապ չունեցող մասնագետներ, որոնք հարկային վեճերի նախադատական լուծումներ են առաջարկում։ Երկրորդը ապրիլի 1-ից հարկային տեսուչներն այլևս իրավասու չեն այցելել տնտեսվարող սուբյեկտներին, հաշվից դրամարկղային մեքենաների ամսական հանրագումարը վերցնելու համար։ Այսուհետև տնտեսվարող սուբյեկտը ամիսն ավարտվելուց հետո 5 աշխատանքային օրվա ընթացքում պետք է ինքնուրույն ներկայացնի հաշվետվությունը, ընդ որում դա կարող է անել ինչպես ավանդական եղանակով, այնպես էլ էլեկտրոնային փոստի միջոցով։ Իդեպ էլեկտրոնային փոստի եւ էլեկտրոնային հաշվետվության մասին մինչեւ այժմ գործարարների 5%-ից էլ պակասն է օգտվում էլեկտրոնային հաշվետվություններից։ Մինչդեռ դա ամենահարմար տարբերակն է, պետք չէ գնալ հարկային, սպասել հերթում, ինտերնետի միջոցով ուղղակի ուղարկում եք ձեր փաստաթղթերը եւ վերջ։ Հարկային բարեփոխումների փաթեթում է նաև 20-ից ավելի ընթացակարգերի եւ ավելի քան 50 փաստաթղթերի պահանջի վերացումը, եւ վերջապես ամենամասշտաբային ծրագիրը դա սպասարկման կենտրոնների ստեղծումն է։ Դրանք կենտրոններ են, որ արդեն բացվել են Երևանում եւ Վանաձորում, որտեղ կարելի է գնալ հարկային եւ մաքսային ցանկացած գործով եւ խնդրով։ Միասնական տեղեկատվական համակարգ ամբողջությամբ վերացրել է օրինակ լորի գործարարների համար Երևան գալը։ Առայժմ դժվար է ասել, թե ինչպես կարձագանքեն այս փոփոխություններին գործարարները, ի վերջո բարեփոխումները լուծում են կարևոր խնդիր նոր տեխնոլոգիաների շնորհիվ ու ավտոմատացված համակարգի արդյունքում ավտոմատ նվազում է կոռուպցիան։ Հենց այդ պատճառով Արժույթի միջազգային հիմնադրամը հարկային համակարգը որակել է ավելի արդարացի։ Նոր փոփոխությունների մասին ավելի մանրամասն այժմ կպատմի Տիգրան Զարեյանը։ Դեռ հին Հռոմում ավելի քան 2.5 տարի առաջ, երբ սահմանվեց առաջին հարկը, հարկատուները բողոքեցին, թե այն այնքան արագ է փոխվում, որ չեն հասցնում հետևել կայսրության հարկային օրենսդրությանը։ Թեև փոխվել են հասարակարգերն ու հարկահավաքության ձևերն ու մեթոդները, սակայն դժգոհությունը անընդհատ փոփոխվող օրենսդրությունից չի վերացել։ Հարկային նորությունները այնքան շատ են, որ անընդհատ հետևից չենք հասցնում։ Իսկ հարկային տեսուչների հետ անընդհատ պարզաբանումներ, խնդիրներ։ Լևոնը գործարար է Վանաձորից, այն ինչ կատարվում է մայրաքաղաքում, հետևում է հեռուստատեսության, թեև խոստովանում է, ավելի հաճախ է օգտագործում ինտերնետին միացած համակարգիչը։ Երեխաներին խնդրում է դուրս գալ Ադնակլասնիկից, որ պետեկամուտների պաշտոնական էջն այցելի։ Taxservice.am այցելում է, կարդում, երբեմն հայտաձևերներ բեռնում։ Հենց դրա համար էլ տեղադրում ենք արձագանքում են պետեկամուտներում։ Վանաձորից կայք էջ այցելությունները հաճախակիչ են։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ինտեգրման արդյունքում բարելավում է մեր ներքին պետք վարչարությունը։ Պետեկամուտների կոմիտեի բարեփոխումների գլխավոր նպատակն է համակարգը տեղայնացնել, այսինքն հարկային ու մաքսային բոլոր ծառայությունները հնարավորին սեղմ ժամկետում եւ տեղում։ Բիզնեսին կամ ներմուծման առնչվող ցանկացած գործարար տեղյակ է մաքսային օրենսգրքի 87-րդ հոդվածի մասին, երբ պետք է Երևան գալ ապրանքի մաքսային արժեքը հաշվարկելու եւ մաքսազերծելու թույլտվություն ստանալու համար։ Այժմ արդեն մայրաքաղաք պետք չէ գալ։ Փաստաթղթերն ու դիմումը կարելի է ներկայացնել Պետեկամուտների կոմիտեի ցանկացած տարածքային մարմին, լինի դա տարածքային հարկային տեսչություն, թե մաքսատուն, եւ այնտեղից էլ ստանալ պատասխանը։ Այսօր մաքսային մարմինը հնարավորություն ունի առցանց հետևելու ձևակերպումների գործընթացին։ Ավտոմատացված եղանակով, առցանց եղանակով ունենում ենք այլ երկրի արտահանման հայտարարում մեզ համար անհրաժեշտ տվյալները եւ սահմանային անցումային կետում տնտեսվարողների մաքսային ձևակերպումները կատարվում է շատ արագ։ Փաստաթղթերն ու դիմումը հանձնելուց հետո, եթե դիմողը 2 օրվա ընթացքում պատասխան չի ստանում Պետեկամուտների կոմիտեից, նշանակում է, որ Պետեկամուտների կոմիտեն բավարարել է դիմումատուի պահանջը։ Ստեղծվել է շատ բարենպաստ պայմաններ, մաքսային հայտարարի ներկայացման ժամանակահատվածի կրճատում, հարմարավետություն մեր տնտեսվարողների համար։ Ընդ որում 2 օր անց Պետեկամուտների կոմիտեում որևէ աշխատակից չի կարող առանց փաստի կամ հիմնավոր պատճառի խոչընդոտել ներկրողին։ Պաշտոնական դիրքի նույնիսկ աննշան չարաշահման ահազանգի դեպքում Պետեկամուտների կոմիտեում խոստանում են օպերատիվ գտնվել։ Եթե կա որևէ ահազանգ կամ որևէ
տեղ, որտեղ իրենք զգում են, որ չի պահպանվում հանձնարարականի դրույթները, մենք անմիջապես կարձագանքենք։ Երևան մեկնել կդադարեն ոչ միայն ներմուծողները, այլև մարզերի գործարարները։ Հայաստանում այսօր կա 37 հարկային տեսչություն, 6 մաքսակետ ու 9 մաքսատուն։ Մարզերում բացակայում էին սպասարկման կենտրոնները։ Առաջին քայլն արված է։ 2011-ի հունվարին Վանաձորում բացվեց առաջին տարածաշրջանային սպասարկման կենտրոնը։ Վանաձորի տարածքային տեսչությունում գրանցված է 11695 հարկատու։ Այս սպասարկման կենտրոնը աշխատում է Տաշիրի, Թումանյանի, Իջևանի, Նոյեմբերյանի քաղաքացիների համար։ Լայնամասշտաբ փոփոխություններ իրականացվեցին, մարդիկ ճիշտ ասած դեռ չեն հավատում, որ կարող են արագ սպասարկվել։ Ընդամենը 3 տարի առաջ պատկերը բոլորովին այլ էր։ Տեսչություններում հերթերը սովորական երևույթ էին։ Հարկատուները վաղ առավոտից հերթ էին կանգնում, գնում գալիս էին ու հաճախ անարդյուն։ Ավելին, հատուկ հանձնաժողովներ էին գործում այդ հերթերը կանոնավորելու համար։ Այժմ նոր կենտրոնները կթեթևացնեն մայրաքաղաքի ծանրաբեռնվածությունը եւ հարկատուին առանց խոչընդոտների ու քաշքշուկի կտրամադրեն գրանցամատյան, կհաշվառեն հաշվից դրամարկղերը եւ փաստաթղթերը։ Իրականացված միջոցառումների առումով լուրջ ձեռբերումների տարի է եղել մեր համար, որի հետևանքով 2011 թվականը հայտարարել ենք հարկ վճարողների սպասարկման նոր որակի տարի։ Արշալույսը ընդամենը մեկ շաբաթ առաջ է գրանցել իր բիզնեսը։ Փոքր հարկատու է, համակարգչային ծառայություններ է մատուցում, բայց փոքր բիզնեսն էլ է պետք գրանցել։ Օրենքն է պահանջում։ Տեղյակ չէր, որ Վանաձորում գործում է այս կենտրոնը։ Տեղեկացավ, հետո այցելեց։ Ես հարցեր ունեի մասնավորապես կապված իմ եկամտահարկվելու գործընթացին ու սոցվճարներին, Լեյլան ուրեմն շատ սպառիչ պատասխաններ տվեց։ Արագ սպասարկումն ու հնարավորինս սեղմ փաստաթղթերը պետեկամուտների կոմիտեի նոր քաղաքականությունն է։ Վերջին 6 ամսվա ընթացքում պետեկամուտների կոմիտեն վերացրել է 5 տասնյակ տարբեր տեսակի դիմումներ, տեղեկանքներ, հայտեր, փորձագիտական եզրակացություններ ներկայացնելու պարտադիր паհանջը։ Ավելին, պետեկամուտների կոմիտեի ներսում էլ վերացրել է 20-ից ավելի ընթացակարգ, որոնք խլում էին հարկատուների ժամանակը։ Կրճատել են լրիվ աչոտ նստները, այսինքն հաշվետվությունները լրիվ կրճատել են։ Հիմա շատ քիչ է։ Առաջ ներկայացնում էին 5 հատ բալանսեկից 5 ֆորմայով, հիմա շահութահարկի ֆորմա։ Իսկ հիմա միայն շահութահարկի ֆորման են տալի։ Սպասարկման կենտրոնի գլխավոր նպատակն է հարկատուին լինել օգտակար, խնայել ժամանակն ու սեղմ ժամկետում օգնել կազմակերպելու բիզնեսը։ Առաքման, առաքող տեղափոխող ակրանքների գնացման գիրք եք ստանալու, կդիմեք հարկային տեսչություն, այդ գիրքը կվերցնեք, դա պարտադիր պետք է լինի մեքենայի մեջ, մեքենայի համարներով։ Եվ պետեկամուտների կոմիտեի թերևս ամենագլխավոր գործիքը դա էլեկտրոնային փաստաթղթաշրջանառությունն է։ Այսինքն բոլոր հաշվետվությունները ներկայացնել հատուկ ծրագրի միջոցով, որ միացված է ինտերնետին։ Մարզերում գործարարներն այնքան էլ տեղյակ չեն, թե ինչ է համացանցը ու ինչպես կարելի է դրանից օգտվել հաշվետվություն փոխանցելու համար։ Սպասարկման կենտրոնի աշխատակիցները հարկատուին նաև սովորեցնում են համացանցից ու համակարգից օգտվելու կանոնները։ Եթե հարկատուն ինտերնետից օգտվելու հնարավորություն չունի, ապա սպասարկման սրահում այդ ծառայությունը նրան հասանելի կլինի տեղադրված հատուկ տեղեկատվական տերմինալի միջոցով։ Էլեկտրոնային ստորագրություն ստանալու համար հարկատուն նախկինում պետք է այցելեր Երևան։ Այսօր այն հնարավոր է ստանալ նաև Վանաձորում։ Ես իմացա, որ արդեն տեղում են նաև տալիս այդ ստորագրությունը, դա ագին գոնե փոքր, բայց ագին առավելությունով էլ չհասնես Երևան։ Վանաձորի սպասարկման կենտրոնը տեխնիկապես հագեցված է, կան բոլոր պայմանները սպասարկման բարձր որակ ապահովելու համար։ Աշխատակիցների մասնագիտական որակը բարձրացնելու համար կահավորվել է հատուկ սենյակ, որտեղ անցկացվում են վերապատրաստման սեմինարներն ու քննարկումները։ Ստեղծվել են համապատասխան սպասարկման կենտրոններ, որոնք պարտավոր են ցանկացած քաղաքացու իրավաբանական անձի կողմից ներկայացված դիմումները, որոնք ուղղված են պետեկամուտների կոմիտե, իրենք վերցնել, մուտքագրել էլեկտրոնային տարբերակով ուղարկել պետեկամուտների կոմիտե եւ նույն տարբերակով պատասխանը ստանան այնտեղից։ Ըստ Վանաձորի սպասարկման կենտրոնի էլեկտրոնային համակարգից արդեն օգտվում է տարածաշրջանի 50-ից ավելի հարկատու։ Կարող է բոլոր իր փաստաթղթերի տակ ստորագրել այս ստորագրության ծրագրի միջոցով, որպեսզի այլևս ավելորդ չգա, չներկայանա հարկային տեսչություն։ Ըստ պետեկամուտների կոմիտեի կարևոր է, որ հարկատուն ինքնուրույն հաշվարկի ու վճարի իր հարկերը։ Հարկային տեսչությունը պետք է լինի ոչ թե հարկ հավաքող, այլ հարկեր ֆիքսող մարմին։
Առայժմ դժվար է ասել, թե որքան արդյունավետ կլինեն սպասարկման կենտրոնները, բայց այն, որ կենտրոնները թեթևացրել են գործարարների հոգսերը, Երևան մեկնելու պարտադրված այցերը, երկար հերթերում սպասելն ու հաշվետվությունները անձամբ փոխանցելը խոստովանում են հենց իրենք՝ լոռեցի գործարարները։ Երբ որ ես գնում եմ այդ կառույցը, շատ հաճույքով, ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Խնդիրներ չունենք։ Խնդիրներ կարող է լինի, երբ որ մենք մեր անելիքներից, մենք մեր պատշաճությունից դուրս գանք, այդ դեպքում երևի։ Այսպիսով պետեկամուտների կոմիտեն հարկատուների հետ անցնում է որակական նոր գործակցության, երբ օպտիմալացնելով ընթացակարգերը, ստեղծելով էլեկտրոնային փաստաթղթաշրջանառության նոր համակարգ, մարզերում բացելով սպասարկման կենտրոններ, կոմիտեն փորձում է պատժող օրգանից վերածվել օգնող ու վերահսկող կառույցի։ Ներկայումս իրականացված բարեփոխումները կունենան իրենց արդյունքը միայն այն դեպքում, եթե տնտեսվարող սուբյեկտները օգտվեն այդ ընձեռնված հնարավորություններից։ Փոխվստահության այս ճանապարհին անշուշտ ապահովագրելով համակարգը հնարավոր բացթողումներից։ Այդ պատճառով պետեկամուտների կոմիտեն կատարելագործում է նաև հսկողության մեխանիզմները։ Չզարմանաք, եթե մոտ ապագայում պետեկամուտների կոմիտեի աշխատակիցները ընդհանրապես չայցելեն հարկատուին։ Սա չի նշանակում, որ հարկատուի գործունեությամբ չեն հետաքրքրվում։ Պարզապես կատարելագործվում են նաև հարկային հսկողության գործիքները։ Դրանք նույնպես աստիճանաբար տեղափոխվում են էլեկտրոնային հսկողության դաշտ, շատ դեպքերում հարկատուի համար դառնալով աննկատ։